Փարիլյուսցիրելներ Միացյալ Նահանգներ ու Արևմտյան Թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը կսկսենք ներունական աղոթքով։ Ընդրենք արժանապատիվ դեր Մոսես Կհաննա Շարնակյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Հայր, մեղանչեցի Աստուծո և քեզի թեմ, այլևս արժանի չեմ քո որդիդ կոչվելու։ Ինչ քեղեցիկ խոսք մնե, որ կգարցանք այս օրվան ավետարանին մեջ, խոսքը ուղված բոլոր գործվածներուս, Աստված մեզի բազմաթիվ շնորհքներ բարգեված է սիրելիներ, որոնք հաջախ գանդեսվին յուրաքանչյուրիս կողմէ, և այդ անդեսումին թիմած արդյոք գանդրադառնանք և ներողություն կխնդրենք մեր կործած սխալներուն համար։ Այս գիրագի մեծ բահոց գիրագիներեն երրորդն է, որ կգոչվի անարակ որդիի գիրագի։ Ինչպես նախորդ շաբթվան պատգամին մեջ լսեցինք, թե Քրիստոս մեզի դարբեր ցևերով կփոխանցե արդակսման պատգամը, որ առաջին մարդուն մեղանչած ըլլալուն հիշեցումն էր, և անոր հետևանքով Աթամն ու Եվան թրախտեն արդաքսվեցան։ Այսօր նաև անարագի գիրագի ավետարանին ընդմեջ են, Քրիստոս մեզի հաջույքը կփոխանցե գործվածիմը գտնվելուն, մեռածիմը ողջունալուն և ամենեն կարևորը զղջումի թիմաց անոր ներումին։ Շատ լսած ենք սիրելիներ անարագ որդիի արագին մասին, սակայն այսօր պիտի ուզեի, որ միասնապար խորհրդածենք արագեն փոխող երեք կարևոր հարցեր։ Առաջին, անարագ որդին գորուսն ու հայտնությունը, երկրորդ, մեր նիլն ու ողջնալը, երրորդ, զղջումն ու աբաշխարությունը։ Ավետարանը այսպես կներկայացնե անարագ որդին արագը։ Մարդ մի երկու զավակ ուներ, անոնց մեկ գրծերը հորմեն իր ժառանգի բաժին առնելով կմեկնի հերու երգիրմը և շրայլ գյանքմը ապրելով կլրացնե իր ստացած հարստությունը։ Չի գրնար իմաստությամբ օգտագործել իր ունեցած հարստությունը, ինչպես երբեմն մենք այսօր հաճախ չենք գրնար օգտագործել Աստուծմե մեզի դրված շնորհքները և մեր հարստությունը։ Անարակ որդին իր հորը տված հարստություններով թանգակին հագուստներ և արարգաներ կգտնե, երևույթը, որ այսօր բոլորիս կյանքին մեջ քոյություն ունի։ Իր շրայլության մեջ ի վերջո անարագ որդին կգործընցնե իր ամեն ունեցած չունեցածը։ Հետևաբար, սիրելիներ, ամեն բան գործընցնել է յետք ան կզղճա իր գադարած սխալին և թարցյալ գուզե վերադառնալ իր հորը տունը։ Երբ հայրը կտեսնե իր զավակը, վազելով կթիմավոր է զայն, կհրամայ է իր ձարաներուն, որ անմիջապես լավակույն հագուստները բերեն, որպեսզի իր որդին հագվի, կհրամայ է, որ մատանին անցնեն իր մատին, գոշիկները և վերադարձնել և բադմուջանը հագցնեն։
Aba gharamaye vor ammenen mez yev kheghetsik ghorts morten urakhutyan hamar. Yev ivercho urakhutyam k haydarare im ais zavagas meradzer voghchntsav gorsvadzer yev ktnvetsav. Ais aritov sireliner yegek miasin khortadzenk. Arachin gorsvadzima yev anor ktnvelun masin. Հիսուս շատ լավ գիտե մարդուն էությունը եւ գիտե որ բոլորս հաջող կմորնանք եւ կհերանանք իր մե երբեմն վստահելով մեր թիզած հարստություններուն մեր ուսումով եւ ճարբիկություններով բայց կմորնանք որ մեր ունեցածը Աստծո մեջ դրված է որպես հարստություն եւ եթե անոնց արժեքը չի գիտնանք գրնանք գործընցնել եւ անարակ որդին նման կմնանք մերկ եւ անհույս Երկրորդ զղջումի եւ ներելու մասին Միշտ հուսահատենք մեր ցանկի ընթացքին եւ մանավանդ մեր քորձերուն մեջ որուն համարալ երբեմն թշփախտ ենք Ինչու որովհետեւ չենք անդրադառնար մեր հոգեոր անօթության Անօթի ենք Աստծո հրաշագործ խոսքերուն եւ անոր փառքին ու բադիվին Մեր սերը Աստծո նկատմամբ բացած է սիրելիներ Եվ այս փոլորին մեջ արդյոք ջիկ գնենք անոր մոդենալու եւ անգե ողորմություն խնդրելու Արքայության փանալին Քրիստոս մեզի դվավ որբեսի իր հետ ճաշակենք ու ժառանգենք իր արքայությունը Բայց երբեմն մեր աբրած ցանկով որբես անարակ որդիներ թշպախտապար գործընծուցած ենք այդ փանալին Մեծ բահոց այս օրերուն սիրելիներ Աստված մեզի Մեղավորներուս գրգին արից դված է եւ գուդա որ անցրացարնանք մեր կորձած սխալները եւ զղջումնալից սրդով ներողություն խնդրենք անոր Միակ դարբերությունը անարակ որդին եւ մեր մեջ այն է որ անարակ որդին անցրացարծավ ու թարցյալ զղջած իր ըրած սխալին համար եւ ներողություն խնդրեց իր հորմե Սիրելի հավատացյալներ Մենք երբ պիտի զղջանք մեր գադարած փոլոր սխալներուն համար եւ ներողություն խնդրենք Աստուծո մե։ Պետք է գիտնանք, որ երբ զղջանք մեր ըրած սխալներուն համար եւ ներողություն խնդրենք մեր հոր Աստուծո, ան պիտի ներե մեր մեղքերը եւ թարցյալ մեզի հարություն պիտի բարգեւե, գործվածներուս աչքերը պիտի փանա։ Երորդ եւ վերջին մերածիմը, որ ողջընցավ Անարակ որդի արագով Քրիստոս չի խոսիր մարմնաբես մեր նողիմը մասին, այլ գխոսի հոգեբես մեր ազիմը մասին, որ խորքին մեջ ավելի ցավ կպատճառի Աստուծո։ Արդարև Քրիստոս արիթով մգսե, հոգին ավելի կարևոր է, քան մարմինը։ Անարակ որդի արագին մեջ անարագին հոգին հարությունն է, որ գուրախացնե իր հայրը։ Մենք գարտանք սամոսներուն մեջ, թե ուշադրությամբ պետք է ապրինք մեր ցանկը, քանի որ մեր օրերը համրված են, եւ պետք է մեր իմաստությունը զորացնենք։ Այդ իմաստությունը բարձ մեր մտային իմաստությունը չէ, այլ մեր սրդի իմաստությունը։ Հերանանք մեր անարակ ցանկեն, հերանանք մեր մագերեսային սպասումներեն, եւ անցրադառնանք, որ մենք անարակ որդին նման Մեզի յուրաքանչյուրիս Աստուծո բարգեված հարստությունը գաբագանենք, ի զուրկ ծախսենք բարապ բաներու վրա։ Չաբրինք մեր ցանկը մեքենայացած ռոբոտներու պես, թող մեր ցանկը իմաստ եւ նպատակ ունենա։ Եվ եթե մեղք կորձած ենք, եթե անարակ որդին պես փախած ենք մեր հոր Աստուծո դունեն, յետ վերադառնանք, որովհետեւ Աստված մեզ Թուրին թիմած կսպասե, իր ցերքերը բացած է, որովհետև մենք մտնենք իր արքայության մեջ։ Եկեք սիրելիներ, մեծ բահոց այս ոգևորիչ կոչը օրերուն վերադառնանք այն երջանկության, որ Աստված մեզի դված էր սկիզբեն։ Եվ անարակ որդին արագը թող հիմքը լա մեր հավատքի զորության։ Քրիստոս այսօր ալ մեզի գուղե այդ հրավերը։ Քրիստոս այսօր ալ մեզի գուղե այդ հրավերը բոլոր անոնց, որոնք իրենց ցանկը անարագության մեջ կմաշեցնեն եւ ցարցյալ ուժն ու կարողությունը գուտա մեզի, որ Աստուծո մեն ներողություն խնդրենք, անդրադառնանք մեր սխալները եւ մոդենանք անոր
իր մեջ խնդրենք, որ դարձյալ Աստուծո որդին գոչվինք, եւ ասենք, Հայր, մեղանչեցի քեզի թեմ, ներե ինձի, Ալելույա, Ալելույա, Ալելույա. Yeah.
Գաղորդեք լուրեր ասկային հրաշնորդարանի կործունայությունեն։ Այսօր գիրագի 25 փետրվար 2018-ը մեծ բահոց երրորդ գիրագին է, որ գոչվի անարագի գիրագի։ Դեմիս պարեխնամ առաշնորդ պարսաշնորդ դեր մուշեղ արքիպիսկոպոս Մարդիրոսյան պիտի հանդիսավե դե Մոնտեբելոյի Սուրբ Խաչ Մարդաջարի Սուրբ Պատրակին և պիտի փոխանցե իր պատգամը։ Սուրբ Պատրակի ավարտին Մարդաջարի վերանորոգման արդիվ առաշնորդ սրբազանը պիտի գադարե քո հապանական աղոտք, ինչպես նաև դաջարի ադյանի աջակողմյան ու ցախակողմյան բադերու սրբապատկերու օձումն ու օրհնությունը։ Սուրբ Պատրակեն յետք օրհնությունն ու բացման արարողությունը պիտի գադարվի հոգելույս դեր Սմբատ արքիպիսկոպոս Լապաջյանի հիշատակի կառուցված թանգարան գրադարանին։ Եկեղեցական արարողութենեն յետ Փաղրամյա սրահի մեջ դեղի պիտի ունենա ճաշկերույթ։ Տնօրինության պարաշնորդ սրբազան հոր և խնդրանքով հոմի արևմտյան Միացյալ Նահանգներու շրջանային վարչության այսօր թեմիս բոլոր եկեղեցերուն մեջ հոգեհանգստյան բաշտոն պիտի գադարվի հոմի հին ու նոր ննջեցյալ ծառաներուն և բարերարներու հոգիներու խաղաղության համար։ Ծանոթ է, որ այս տարի 30-րդ դարելիցն է Սումգայիթի ահավոր սպանդներուն, հետևաբար այսօր նաև հոգեհանգիստ պիտի գադարվի Սումգայիթի, ինչպես նաև արցախյան ինքնապաշտպանության մարտերուն ինգած բոլոր նահատակներուն համար։ Ուրբաթ 2 մարտ 2018-ին Պասադինայի հայ նազովրեցի եկեղեցու մեջ տեղի պիտի ունենա գանաց համաշխարհային աղոթքի օրվան 48-րդ դարեգան ավակը։ Աղոթքի այս օրը կնշվի ավելի քան 170 երկիրներու մեջ, ուր տարբեր հարամանությանց անդամներ միասնապար կունենան աղոթքի բահմը։ Այս տարվան խորհրդազության թեման է «Աստծո ամբողջ ստեղծագործությունը բարի է»։ Կմասնակցին ավելի քան 500 հավատացյալ դիգիններ, գլխավորությամբ հոգևոր առաջնորդներու և հոգևոր հայրերու։ Աղոթքի բահը պիտի սկսի ժամը 11-ին եկեղեցու մեջ, անգի առաջ ժամը 9:30-ին մասնակիցները պիտի հյուրընկալվին գազմագերբող եկեղեցու կողմէ։ Առաջնորդ սրբազանը ընկերակցությամբ հոգևորականաց 10 անդամներու մասնակից պիտի ըլլա արարողության և պիտի փոխանցե իր օրհնությունը։ Հովանավորությամբ առաջնորդ սրբազանին և գազմագերբությամբ ասկային առաջնորդարանի մշակութային դասերակցական հաստախումբին 5/7-15 մարտ 2018-ի երեկոյան ժամը 7-ին ասկային առաջնորդարանի դիքրան և Զարոհի դեր Ղազարյան սրահի մեջ տեղի պիտի ունենա դասախոսական երեկո հայ եկեղեցին 3 և այսօր թեմայով։ Պիտի դասախոսի առաջնորդական փոխանորդ քերապատիվ դեր Թորքոմ Ձարակյուն Վարդապետ Դոնոյան։ Մուտքը ազատ է տեղի պիտի ունենա քիղարվեստական հայդակիր և բացառիկ հյուրասիրություն։ Չորեք շաբթի 21 փետրվար 2018-ին հովանավորությամբ և ներկայությամբ թեմիս պարեխնամ առաջնորդ սրբազանին ասկային առաջնորդարանի դիկնած օժանդակ մարմինը ունեցավ մեծ բակի ավանդական ճաշկերույթը Գլենդելի Լեգսի ճաշասրահին մեջ։ Առաջնորդ սրբազանը իր գողքին ուներ առաջնորդական փոխանորդ քերապատիվ դեր Թորքոմ Ձարակյուն Վարդապետ Դոնոյան, արժանապատիվ դեր Խորեն ավագ քահանա Հաբեշյան, դեր Նարեկ ավագ քահանա Պեհլիվանյան ու դեր Ղևոնդ քահանա Հիրազյան։ Ներգա են ասկային վարչության անդամներեն դիգին Էլիզաբետ Բոյաջյան, ասկային վարչության անդամներու դիգիններ, ասկային հրաշտորդարանի բարերարներ ու բարեկամներ, հոմի մասնաճյուղերու ներգայացուցիչներ, ինչպես նաև մեր եկեղեցներու դիգնած միութիանց անդամներ։ Արարողութենեն առաջ դիգնած օժանդակ մարմնի կողմէ ողջունի խոսք արդասանեց դիգին Մարալ Քլջյան։ Պաշտոնական հայդակիրը սկսավ արևակալի ժամերգությամբ, երկվեցան հարևելից ճգնավորդ և լույս շարականները։ Oh, no.
Արարողութենեն իդ քանտիսավարը դիգին Մարալ Քլրջյան բահեցողության խորհրդի մասին մեջբերումներ կատարեց մեր եկեղեցվոս սրբազան հայրերեն։ Այս ցենարը հարմար արիտ է հիշելու Սուրբ հայրերու գարկմը խոսքերը բահեցողության մասին։ Գսկսինք Հովան Ոսկեպերանեն։ Բահեցողությունը միայն գերագուրե հերանալը չէ, այլ նաև ու մանավանդ մեղքե հերանալը։ Բահեցողությունը զենք մնե, որով կգրվինք մեղքի ալիքներուն թեմ և կճամփորդենք թեպի երկինք։ Դարձյալ Հովան Ոսկեպերան։ Բահեցողությունը թշնամի թեմ հզոր աշտարակ մնե և սադանայի բոլոր նետերուն թեմ ամուր բարիսմը։ Հովան Մանթագունի։ Սուրբ հայրերու աս խոսքերը, գարտան ու լսելը, արիտ ու խթանգը հանդիսանան մեզի, ավելի լրջորեն մոդենալու, ըմբռնելու և իմանալու իմաստը ճշմարիտ բահեցողության։ Այս մթնոլորտի մեջ է, որ դեղի ունենան մեր մեծ բակի ճաշկերույթները, որոնք ֆիզիկականին հետ հոգեգան սնունդի առիթ են։ Առաջնորդ սրբազանը կատարեց սեղաններու օրհնությունը։ Ճաշի պահուն արվեստագետ Նեկտարին Չիլյան կանոնի վրա նվակով և երգով սրահի մեջ տարածեց հայկական երգարվեստի փույրը։ Ելույթ ունեցավ նաև սրնկահար Հակոբ Սաֆարյան։
Ճաշեն յետ փեմ հրավիրվեցավ տասախոսը առաջնորդական փոխանորդ Քերաբադիվ դերթորքում ծայրակին Վարդավետ Դոնոյան։ Ան խոսեցավ հավատացյալի կյանքի մեջ մեծ բակի կարևորության մասին եւ ասավ. Երբ ասված մարդը մի ստեղծեր, մարդը միան նյութական չստեղծեց։ Ոչալ հրեշտակներու պես միան հոգևոր էակներու տասագարքին տասեց մարդը։ Այլ մարդը ստեղծեց հողեն, բայց իր շունչը փչելով այդ հողի մեջ Աստվածաշունչ Մատյանի առաջին գրքի մեջ գրարտանք ծննդոցի, Աստված երբ իր շունչը փչեց իր Աստվածային ուժեն դուրս ելավ եւ հանգեցավ մարդ Արարածին վրա եւ մարդը դարձավ էյակմը, ստեղծյալմը, Արարածմը, որ իր մեջ կխդացներ նաեւ Աստվածային օրհնություններ, շնորհքներ։ Եվ այս պատճառով է, որ մենք որպես մարդիկ մեր կյանքի ընթացքին միայն չենք զբաղի մեր ֆիզիկականով, մեր արտաքինով, այլ մենք ժամանակ կդրամատրենք մեր հոգին գեղեցկացնելով։ Մեծ բակի ընթացքը այս իմաստով շատ հադուկ, շատ եզակի դեղ կգրավե։ Ամբողջ 40 օր շարունակ եւ քիչ մի ավելի թերևս բոլորիս կետրոնացումը քիչ ուրիշ դեղ գլա, բոլորսալ մենք հոգեվորական թե աշխարհական գարձեք կգտրվինք աշխարհեն քիչ մի ավելի եւ մեր կետրոնացումի նյութը կդարձնենք մեր ներքին կյանքի գեղեցկությունը։ Այսօր ամբողջ աշխարհը, բոլոր մարդիկ ժամանակ կդրամատրեն, որպեսզի հանրության առջև գեղեցիկ երևնան։ Այր մարդ, թե գին մարդ։ Բակը կուկա մեզ հիշեցնելու, որ ով մարդ, այր մարդ եւ գին մարդ, ինչպես որ դու ժամանակ կդրամատրես, որ մարդոց առջև գեղեցիկ երևնաս, այնպես էլ հոգիդ համար ժամանակ պիտի դրամատրես եւ հոգիդ գեղեցկացնես, որ Աստծո դիմաց գեղեցիկ երևնաս։ Աստված գեղեցիկ է, Աստված բարի է, Աստված ճշմարիտ է։ Երբ Աստված մարդը ստեղծեց, մարդուն հոգին դարձուց գեղեցիկ, բարի եւ ճշմարիտ։ Մեծ վահոց այս օրերուն ես կսեմ, հոգին ավելի կարևոր է, քան մարմինը։ Եկեք մտածենք մեր հոգին զորացնել, որուն համար հետևյալ երեք ճամփաները կան։ Մտքի աղոտք, խոսքի աղոտք, գործի աղոտք։ Երեք տեսակ աղոտքը։ Առաջինը մտքով առանցինդ կպարշացնես Արասված, երկրորդը խոսքով եկեղեցու մեջ կպարշացնես Արասված հոգևոր եղբայրներու եւ քույրերու հետ, երրորդ ամենակարևորն է գործի աղոտքն է։ Դու երբ որ աշխարհիս կուտանդ մեջ, քու կյանքիդ մեջ, քու ընկերությանդ մեջ, քու ժողովրդիդ մեջ, քու գործդ աղոտքի մասին է աղոտքը կպատմե, դու աղոտքը հավատքը որ դու ունես, քու գործովդ կդարձնես։ Եթե այո, բոլորս ալօրդյալը լանք եւ ամեն։ Ավարդին փակման եւ օրդնության խոսքը արդասանեց առաջնորդ Սրբազանը։ Աննախ բարձր քնահանեց առաջնորդարանի դիկնած ուժանթակ մարմինը այս ընդունելության գազմագերպան համար, նաեւ ներկաները իրենց զորակցության համար եւ ասավ. Մեծ բահոց այս շրջանին, բոլորս ալ մեր հասկացած ոճով, մեր փապակած եղանակով բայեցողության մեջ կմտնեին, բայց կարևոր է որ մեր մարմինը, մեր միտքը, ես պիտի ավելցնեմ մեր լեզուն եւ մեր հոգին հավասարակշռվին։ Եթե երբեք այս բոլորը գարենանք հավասարակշռ մեծ բահոց ընթացքին, խորաբես իմաստին թափանցած ենք մեծ բահոց։ Եվ եթե երբեք այս մեծ բահոց ճրճանը արիտները լան այդ ուղությամբ, մեր կյանքը գարգավորելու, մեր կյանքը գարգավորության մեջ բերելու, Եվ խնդրենք Աստծո օգնություն աղոթքով այն ադեն վստահալանք սիրելիներ, որ բոլորս ալ ճշմարիտ ունի մեջ կմտնենք։ Եվ իմ մաղթանքս է եւ իմ աղոթքս, որ մենք հարազատ լանք նախ եւ առաջ մենք մեզի հետ, մեր ներաշխարհին հետ։ Այդ հարազատությունը երբեք չխախտենք սիրելիներ։ Այս իմաստով Վարդան Մամիգոնյանը Վարդանանց պատերազմի նախորիակին երբ իր զորավարներուն իր խոսքը ուղեր, ըստ ես մի շատ էր ինձ մի ավելի քաչակորձություններ ըրացեն, ավելի պատերազմներու մասնակցած են, այս ըրացեն, սխրակորձություններ ըրացեն, բայց հիմա հավատամարտի մեջ ենք մենք, մեր հավատքին համար ժագատամարտ պիտի մղենք։ Ուշադիր եք, ձեր ունեցած քաչության, ձեր ունեցած քաչասրդության, ձեր ունեցած քաջակորձության մեջ վադություն մի խառնեք, թավաճանություն մի խառնեք։ Ուրեմն այս մեկը, եթե երբեք գուզենք
մեծ բաց ընդացքին յուրահատուկ ոճով թարգմանել մեզի գդրվի հետեւյալ պատկամը մեր երկրավոր կյանքի ընթացքին սիրելիներ բոլորս ալ մեր հատկություններ ունինք բոլորս ալ մեր շնորհներ ունինք մեր ունեցած հատկություններուն եւ շնորհներուն մեջ չագերդյալ վատություն չխառնենք այսինքն փառությունը բահբանենք հարազատությունը բահբանենք ազնվությունը բահբանենք անգերությունը բահբանենք եւ այս իմաստով ես վստահ եմ որ յուրաքանչյուրը ցերջիկին մեջնենք աստված յուրաքանչյուրի ջիքը իրակորզման հասցնե եւ բոլորի սուղթը գտար օրդնի Ալլահ սիրելիներ Մթնոլորդեն քաչալերված ներկաները գադարեցին սրդափուխ նվիրատվություններ։ Ներկաները օրվան խորհրդով լիցքավորված եւ բարեսրդության ոգիով դոկորված հրաժեշտ տվին իրարու։ Ուրֆատ 16 փետրվար 2018-ի հետ միջօրեին Արաշնոր Սրբազանը իր գողքին ունենալով Արաշնորթական փոխանորդ Քերաբադի դերթորքում Զարագին Վարդապետ Դոնոյան ասկայն Արաշնորթարանի մեջ ընդունեց այցելությունը Հոմետմենի Լոս Անջելեսի մասնաճյուղի ներգաղթիչներուն, որոնք եկած էին Պաշտոնապես Արաշնոր Սրբազանին օրդնությունը ստանալու մասնաճյուղի հիմնադրության 50-ամյակի հանդիսություններուն։ Պատվիրակության մասը գազմեին մասնաճյուղի Ադենավեդը Դիար Օնիկ Բերբերյան, վարչությունն ու 50-ամյակի հաստախումբի անդամներ, ինչպես նաև վետերան հոմետմենականներ։ Արաշնորթ Սրբազանը ողջունեց հոմետմենականներու ներգայությունը, բարձր կնահատեց հայ ցանկեն ներս հոմետմենի փերած 1 տարյա եզակի ծառայությունը, նկատի ունենալով, որ մարզական մեծ միությունը այս տարի ըստ արժանվույն պիտի դոնե իր 100-ամյակը, ապա կենտրոնացավ Լոս Անջելեսի մասնաճյուղի գործունեության ու աշխատանքին վրա։ Արաշնոր Սրբազանը ասավ, որ այս մասնաճյուղը ինձի համար սրդամոդիկ միավորմն է թեմիս մեջ ծառայության գոչումից առաջին դարիներեն ի վեր ու ընդգծեց, որ հոմենտմենը մեր ժողովրդի զավակները դաստիարակեց առողջ մարդու, դիբար հայու եւ լավ քրիստոնյայի գերբարով։ Իր արդյունավետ ծառայության համար այս միությունը միշտ զարգեցավ եւ արժանացավ մեր ազգի գնահատանքին։ Ավարդին դեղի ունեցավ գարձիկներու փոխանակում եւ շատ մը հարցերու գծով Արաշնոր Սրբազանը իր պատկերացումը փոխանցեց ներկաներուն։ Հրաժեշտի բահուն հյուր վարչականները Արաշնոր Սրբազանին հաստեցին 50-ամյակի նշանակը ներգայացնող հուշանվերմը։ Արաշնոր Սրբազանը իր գարկին հուշանվերներ հասնեց հյուր պատվիրակներուն։ Նախաձեռնությամբ ասպարեզ օրաթերթի խմբագրության ուրբաթ 16 փետրվար 2018-ին գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցու Արմենակ Տեր Պետրոսյան սրահի մեջ դեղի ունեցավ թերթին բազմամյա լուսանկարիչ մշակույթի սպասարգու եւ հանրային գործիչ Ցոլակ Հոսեփյանի ծննդյան 100-րդ տարեդարձի դոնախմբությունը Արաշնոր Սրբազանը մեզիդան ընկերիկյով միապանության 6 անդամներեն Քրաշնոր Տեր Եփրեմ արքիպիսկոպոս Թաբակյան, Արաշնորթական փոխանորդ Քերաբադի դերթորքում Զարակին Վարդավետ Դոնոյան, Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվներեն Արժանապատի Տեր Արդակ Կաննա Դեմիրջյան, ասկայն վարչության Ադենաբեդ եւ փոխ Ադենաբեդ Դիարք Վայ Հովագիմյան եւ Գարո Էշկիան Հայ ղափոական տաշնակցության գետրոնական գումդեի անդամներ եւ մշակույթի բազմաթիվ գործիչներ ու հոփելյարին բարեկամները ներկա եղան երեկույթին, որոնց հանդիսավարությունը կատարեց ասպարեզի խմբագիր Դիար Ապոբողիկյան։ Արաշնոր Սրբազանին եւ հոգեվորականաց տասուփասման աղոթքեն յետ ցուցադրվեցավ Ցոլակ Հոսեփյանի մասին վավերագրական ժապավենը։ Հանուն հայ ղափոական տաշնակցության գետրոնական գումդեի խոսք առավ Դիար Դարոն Տեր Խաչատուրյան։ Հանուն Լեռնավայր Գոմիդեի Դիար Արման Բաղդոյան եւ Սուրբ Աստվածածին եկեղեցու գողմե հոգապարտության Ադենավետ Դիար Գարո Քյուրքյան հուշանվերներ հանձնեցին մեզարյալին։ Արաշնոր Սրբազանը արդասանեց սրդի խոսք, նշեց, որ Ցոլակ Հոսեփյանի երկարագեցությունը Աստուծո գողմե բարգև մնե, ապա Հոփելյանի շնորհեց օրդնության կիրմը, որում մեջ վեր գարներ բազմավաստակ լուսանագարեցին ու հանրային կորզիչի բարեմաստությունները, որոնք իրեն հանդեպ սեր ու հարգանք ապահովված են բոլորեն ու գմախտեր, որ Աստված քաչարող շքյան եւ անգադար երազներու իրականացում բարգեւ է անոր։ Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսեթի հանրային գաբերու գրասենյակի նախաձեռնությամբ հոգեվորականներու եւ աշխարհականներու համար երորդիա աշխատանքի նստաշրջան մը կազմակերպվեցավ քաղաքապետության Հովանիին տակ, նպատակ ունենալով փորձառություններ փոխանակել եւ միջոցներ որոնել բնակարանների զրգյալներու տակնաբ լուծելու համար։ Արաշնոր Սրբազան հորդ նորենությամբ աշխանանիստերում մասնակցություն բերեն Արժանապատիվ Տեր Ռազմիկ ավագ Կաննա Խաչատուրյան, Փարեշնոր Ռաֆի Սարգսակյան Կարաբեդյան, ինչպես նաև Դիկնայք Հասմիկ Հովագիմյան եւ Ջասիկ Ջարահյան։
Մեր հայդակրի հաջորդ բաժնով գհաղորդենք մեզիդան ընգիլիկ յոգաթերագոզության դեղեկացվության բաժանմունքեն կաղված լուրեր։ Նորին սուրպոզություն դեր արամարաչին գաթերագոզ իմանալի է Թեհրան յասունչ իրանական օտանավի չախճախումը, ծավակցական նվակը հղեց իրանի իսլամական հանրապետության նախագահ Հասան Ռոհանիին։ Ծավակցակրի մեջ նորին սրբությունը հանուն մեր սուրբ աթորին և իրանի հայ համայնքին իր ծավակցությունը հայտնեց նախագահին, իրանի ժողովրդին և արգածի զոհերու ընտանիքներուն, աղոթելով, որ աստված զորացնե, պահպանե ու պաշտպանե իրանի ժողովուրդը։ Նախագահությամբ առամ առաջին վեապար հայրավետին 15-17 փետրվար 2018-ին Անտլիասի մայրավանքի մեջ դեղի ունեցավ մի չիղեցական հանդիպումը 5 կաթողիկե եկեղեցու և Մինզդան ընգիլիկ յոգաթողեկոսության ներկայացուցիչներուն միջև։ 3 օրերու վրա դարածված հանդիպումին օրագարկը փակացած էր 3 բաժինները։ Առաջին հայ և 5 կաթողիկե եկեղեցիներու պատմության ծանոթացում, երկրորդ մի չիղեցական շարժումի բարձած ներկայավիճակը և երրորդ եկեղեցին ու ընկերապարոյական հարցեր։ Հանդիպումի բացման խոսքը կատարեց վեհապար հայրապետը, անշեշտեց, որ ներկա աշխարհի մեջ մի չեկեղեցական գործակցությունը կարևոր է, որովհետև անգախ յուրաքանչյուր եկեղեցու ունեցած հարցեր են քրիստոնյա աշխարհը գտիմակրավել լուրջ տակնապներ և մարդահրավերներ, որոնց նկատմամբ եկեղեցիներ գոչված են հավաքական տեսակետներ բանացելու ու միացյալ ճիգով դիմակրավելու քրիստոնեական հավատքի սպառնացող վտանգները։ Ան նաև շեշտեց, որ փոխադարձ ճանաչումը կենսական է առողջ ու արդյունավետ գործակցության համար։ Անտլիասի մայրավանքի մեջ իրենց երորդ գեցության ընթացքին հյուրերը առիթ ունեցան այցելելու Գլիգիա և հայոց ցեղասպանության որբերու Արամ Բեզիգյան թանգարան և Թշնոց փույնը տբրևանք։ Ասկային հրաշտորդարանի գիրակնորյա գրոնական ծրակիրը գավարդենք Սաղմոս 145-ի 21-որդ համարով որգս է։ Ես որդներկություն բիդի ընձայեմ դիրոջ և թող ամեն առարած որդնապան է անոր սուրպ անունը Հավիդյան է Հավիդյան։ Սիրելներ, մեր հայդակիրը գավարդենք փոլորիդ մաղթելով պարի ու խաղաշապատմը։ Ասված փոլորիս հետ միջև հաջորդ հանդիպում, ծդեսություն։